Տեսողության հետ կապված հիվանդությունները բազմազան են, և յուրաքանչյուր պաթոլոգիա ունի իր հատուկ բուժումը։ Խոսենք կերատոկոնուսի և դրա բուժման ժամանակակից մեթոդի, cross-linking-ի մասին։ Կերատոկոնուսը աչքի դեգեներատիվ, ոչ բորբոքային հիվանդություն է, որի ժամանակ եղջերաթաղանթը բարակում է և դառնում կոնաձև։ Հիվանդությունը կարող է զարգանալ երկու աչքում էլ։ Այս պաթոլոգիան առավել հաճախ նկատվում է երիտասարդների շրջանում։ Կերատոկոնուսի ախտանշաններն են ոչ հստակ տեսողություն, գլխացավեր, աչքերի հոգնածություն։ Աչքի այս հիվանդությունը արագ զարգացող է, որի դեպքում տեսողությունը կարող է հասնել անբավարարի և անգամ ճիշտ ընտրված ակնոցը չի կարող օգնել։ Բուժումն առավել արդյունավետ է, երբ այն հայտնաբերվում է վախփուլում։ Կերատոկոնուսի հաջող բուժման ժամանակակից մեթոդը այսպես կոչված cross-linking-ն է։ Վիրահատական այս մեթոդի արդյունքում եղջերաթաղանթը խտանում է և ամրանում, ինչն էլ հնարավորություն է տալիս պահպանել ձևը կանխարգելելով հիվանդության ընթացքն ու խորացումը։ Cross-linking-ի ժամանակ օգտագործվում է ֆոտոսենսիբիլիզացնող նյութ, որը ուժամանուշակագույն ճառագայթների ազդեցության տակ ներմուծվում է երջաթաղանթի ստրոմալ շերտ, ինչը կանգնեցնում է նրա հետագա զարգացումը։ Պացիենտը ունի տեսողության իջեցում և cross-linking-ը միտված է այդ իջեցումը կանխարգելելուն կամ արգելակելուն։ Մենք ակնկալում ենք տեսողության ֆիքսումը տվյալ փուլում և նրա հետագա վատթարացման կանխարգելումը։ Նայրի ակնաբուժական կլինիկայում այս վիրահատությունն իրականացվում է տեղային անզգայացմամբ, տևում է մոտ 40 րոպե, իսկ վերջին սերնդի նոր սարքավորման շնորհիվ կրճատվում է ուլտրամանուշակագույն ճառագայթների վատ ազդեցությունը։ Բացի կերատոկոնուսը, cross-linking ցուցված է նաև եղջերաթաղանթի դեգեներատիվ դիստրոֆիկ փոփոխությունների դեպքում։